Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայրենիք կուսակցության անդամ Իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ոսկանյան, դուք միացել եք Հայրենիքի քաղաքական թիմին եւ նշանակվել հանրային կապերի հարցերով կուսակցության խորհրդական։ Ինչով էր պայմանավորված ձեր այս որոշումը եւ ինչու հենց Հայրենիք կուսակցությանը որոշեցիք միանալ։ Բնականաբար որոշումը պայմանավորված էր առաջին հերթին կուսակցության դավանած հայացքներին եւ գաղափարախոսությանը հարազատ լինելու հանգամանքով, գիտեք, Հայրենիքը գործում է ազգային տիրույթում, կենտրոնամետ ուժ է եւ առաջին գործոնը, որը ազդել է իմ այս որոշման կայացման վրա, հենց դա է եղել, երկրորդը նաեւ համախոհ ընկերներից ներկայությունը այս կուսակցության շարքերում եւ նաեւ կարծում եմ այն հեռանկարը, որը Հայրենիքը տրամադրում է ազգային ուժերի տիրույթում համախմբման գործընթացներ սկսելու առումով։ Այսինքն կարող ենք ասել, որ մտնում եք քաղաքականություն այսօր։ Իրականության մեջ այո, արդեն մտել է։ Պարոն Ոսկանյան, Հայրենիք, Բարգավաճ Հայաստան եւ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունները հոկտեմբերի 8-ին հանրահավաք են անցկացնելու, հիմնական պահանջը իշխանափոխությունն է։ Կնշեք մի քանի պատճառ, որոնց համար գործող իշխանությունը պետք է հեռանա։ Բնականաբար պատճառները բազմազան են, նախ եւ առաջ, որպեսզի մանրամասն չանդրադառնանք եւ ձեր ժամանակը չծախսենք ամբողջությամբ այսօրվա քաղաքական իշխանության տապալումների վրա, ապա ակնհայտ է, որ չեն կատարվել տրված խոստումները եւ ակնհայտ է, որ հասարակական տիրույթում կան լայն դժգոհություններ կապված բազմաթիվ խնդիրների հետ։ Արտաքին քաղաքական մարտահրավերներ, ներհասարակական տրամադրություններում որոշակի լարում, հասարակության մեջ պառակտում եւ շերտավորում մտցնելու գործընթաց, որը բնականաբար ազգային տեսակետներ դավանող ուժերին ստիպում են, որպեսզի տեղի ունենա մի գործընթաց, որի արդյունքում պետք է ներկայիս գործող իշխանությունը ամբողջությամբ դուրս գա քաղաքական ասպարեզից, այսինքն կորցնի իշխանությունը ըստ էության եւ տեղի ունենան արտահերթ ընտրություններ, որի արդյունքում կձևավորվի նոր որակի եւ ամենակարևորը ազգային կառավարություն։ Բայց գործող իշխանություններն ասում են, որ դեռևս հանրության շրջանում ունեն մեծամասնություն եւ եթե նորից լինեն ընտրություններ, նորից իրենք կգան իշխանության։ Համենայն դեպս կարող են ցանկացած տեսակետ իրավունք ունի գոյության, ինչպես ասում են, ապագան ցույց կտա, թե իրերի իրական դրությունը ինչպես է, հետեւաբար կարծում եմ մենք առաջնորդվում ենք մեր օրակարգով եւ շատ դեպքերում չենք անդրադառնում նաեւ իշխող քաղաքական թիմի զանազան հայտարարությունների, որոնք չեն տեղավորվում մեր նախանշած օրակարգի եւ ճանապարհային քարտեզի մեջ։ Պարոն Ոսկանյան, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի կալանավորումը կարող է որևէ բան փոխել հանրահավաքի օրակարգում։ Իրականության մեջ բոլոր ուժերն էլ հայտարարել են եւ նաեւ պնդել են, որ բնականաբար սա քաղաքական հետապնդում է, Գագիկ Ծառուկյանի կալանավորումը քաղաքական հետապնդման հստակ ակտ է, հստակ գործողություն է եւ դա չի ազդելու հանրահավաքի կայացման վրա բացասաբար, ընդհակառակը համենայն դեպս ԲՀԿ մեր գործընկերները պնդում են, որ իրենց աջակիցների շրջանում դա առաջացրել է լուրջ զայրույթ, որը կարող է պատճառ դառնալ ավելի բազմամարդ հանրահավաքի ներկայության։ Այսինքն դուք ակնկալում եք, որ հանրահավաքը բազմամարդ է լինելու։ Բնականաբար ցանկացած հանրահավաքի կազմակերպիչ ակնկալում է, որ հանրահավաքին կմասնակցեն հնարավորին շատ թվով մարդիկ։ Իշխանություններն ասում են, որ որևէ կերպ վախեր չունեն, քանի որ հանրահավաքը չի կարող բազմամարդ լինել, այդ ուժերը լեգիտիմ չեն, որպեսզի մարդիկ նրանց հետ գնան եւ իշխանափոխության պահանջներ։ Որևէ մեկը չի կարող գնահատական տալ կոնկրետ մեր լեգիտիմության հանգամանքին եւ դա խիստ սուբյեկտիվ մեղմ ասած տեսակետ է։ Շատ լավ է, որ իշխանությունները չեն անհանգստացնում, կապրենք կտեսնենք։ Պարոն Ոսկանյան, վերջին օրերին Ադրբեջանի նախագահն է բավականին ակտիվացել, ասում է, թե Նիկոլ Փաշինյանի հետ ինչ-որ պայմանավորվածություններ են եղել, ադրբեջանական քարոզչամեքենան հոդված հրապարակեց հայ-ադրբեջանական պայմանավորվածությունների մասին, հիշատակվել էր վարչապետի նախկին խորհրդական Արսեն Խառատյանի անունը, իսկ Նիկոլ Փաշինյանը այս ամենի վերաբերյալ հետևյալն է ասել, մեջբերեմ, վերջին շրջանում, եթե ուշադրություն եք դարձրել, ադրբեջանական լրատվամիջոցները, իշխանական շրջանակներ, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նոր կոմպոնենտ է մտցրել քարոզչական արշավի մեջ, այսպես ասած, կոնֆիդենցիալ ինֆորմացիաների բացահայտում։ Ես ադրբեջանցի գործընկերներին խորհուրդ եմ տալիս չգնալ այդ ճանապարհով, որովհետև եթե մտանք այդ դաշտ, սկսեցինք կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ տարածել, վախենամ դրանից Ադրբեջանի ներքաղաքական վիճակը հուսահատորեն ապակայունանա։ Նիկոլ Փաշինյանի պատասխանից դուք ինչ եզրահանգումների եք գալիս։ Պատասխանը ըստ իս պարունակում է օգտագույն սխալներ։ Նախ չպետք է ընդհանրապես նշվի լրատվամիջոցների հանգամանքը Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը չի կարող անդրադարձ կատարել ադրբեջանական լրատվամիջոցներին, առավել եւս որ
կոնկրետ կայքը, որի մասին այստեղ նաև խոսք գնաց, լրատվամիջոց չէ, այլ քարոզչամիջոց է, ստեղծված է Բաքվի բռնապետի քարոզչամեքենայի կողմից հատուկ Հայաստանում տիրող տրամադրությունների վրա ազդելու համար, հետևաբար այստեղ կար օգտագույն սխալ եւ նաև ձևակերպումն էր փոքրինչ տարօրինակ, ըստ էության այդ ձևակերպմամբ Հայաստանի կառավարության ղեկավարը կարծեք թե հաստատում է հենց նույն այդ քարոզչամեքենայի աշխատանքի արդյունքում տարածված տարօրինակ թեզերը եւ կարծում եմ այս ուղղությամբ պետք է լուրջ աշխատանքներ իրականացվի իշխող քաղաքական թիմում, որպեսզի ավելի հստակ, հասկանալի եւ ասեմ այսպես ընկալելի լինի մեր հասարակության համար նրանց դիրքորոշումները, բայց դա նրանց անելիքն է, մենք ամենևին նրանց խորհրդականները չենք եւ նշում ենք բաց թողումները, ինչպես նաեւ առաջարկում սեփական ծրագրերը։ Նիկոլ Փաշինյանը կարծես թե Ալիևին է պատասխանում, հաշվի առնելով նրա հայտարարությունները, որ ունեցել են պայմանավորվածություններ, Դուշանբեն էր հիշատակել, գուցե հենց Ալիևի հայտարարությունն է սա։ Ամենայն դեպս կոնկրետ տեքստը երկիմաստ է շարադրված եւ տեքստում առաջինը հիշատակվում են ադրբեջանական լրատվամիջոցները, ինչը կարծում եմ նաև տեքստի կազմում տեսանկյունից կոպտագույն սխալ է։ Ինչ վերաբերում է Ալիևին պատասխան հնչեցնելուն, ապա այդ պատասխանով ըստ էության կարծեք թե հաստատվում է Ալիևյան քարոզչամեքենայի եւ անձամբ Ալիևի տարածած թեզը, որը նպատակ է հետապնդում բնականաբար ազդել Հայաստանի վրա եւ նաև ազդել միջազգային հանրության վրա, հետեւաբար կարծում եմ այլ մոտեցում պետք է դրսևորվել, բայց այդ մոտեցումը թող իշխող քաղաքական թիմը ինքը որդեգրի, այլ ոչ թե սպասի, որպեսզի նրան որևէ մեկը ուղի ցույց տա, որովհետեւ քաղաքական պատասխանատվություն ստանձնած իշխանությունը պետք է ունակ լինի կառավարելու զանազան իրավիճակներ, ռիսկային իրավիճակներ, մարտահրավերներ, ներքին եւ արտաքին մարտահրավերներ։ Հիմա մենք ակնհայտորեն բախվել ենք արտաքին մարտահրավերի Հայաստանի վրա ըստ էության քարոզչական գրոհ է։ Կամ եթե մի փոքր մեղմ արտահայտվենք քարոզչական ճնշում, բայց ես կողմնակից եմ, որպեսզի արդեն իսկ այդ հանգամանքը գնահատվի որպես քարոզչական գրոհ առնվազն, ընդ որում այդ գրոհը բազմաշերտ է եւ բազմակողմ, բազմաթիվ մակարդակներով ապահովվող, բազմաթիվ հարթակների օգտագործմամբ ապահովվող եւ այս իրավիճակում պետք է պատկան մարմինները գործեն իրենց վերապահված իրավասությունների, կարողությունների շրջանակում, այլ ոչ թե զբաղվեն, ասեմ այսպես, հասարակության ուշադրությունը շեղելով տարբեր խնդիրների վրա։ Ինչու հենց այս փուլում թուրք-ադրբեջանական տանդեմը այսպես ակտիվացավ։ Դժվար է կանխատեսել, թե ինչու հենց այս փուլում, դրա համար կարող ենք նախանշել մի շարք պատճառներ, եւ այդ պատճառներից ամենակարևորը, կարծեք թե հայ-ադրբեջանական այդ հարաբերություններում Տավուշյան մարտերից հետո մեր բանակի ցուցաբերած խիզախ եւ արդյունավետ գործելավոճներ, որի հետևանքով ինչ որ առումով ստացվեց այնպես, որ ադրբեջանական կողմը ներհասարակական տրամադրություններում Ադրբեջանի ներսում ունեցավ որոշակի խնդիրներ, գիտեք, տեղի ունեցան որոշակի բողոքի գործողություններ նաեւ, որոնք մասնակիորեն կառավարելի են, մասնակիորեն անկառավարելի, եւ բացի այդ կարծեք թե նախանշվում է, ասեմ այսպես, բանակցային գործընթացի ինչ որ տրամադրությունների շոշափում, եւ այդ շոշափումը ընթանում է նաեւ համանախագահ երկրների ներկայացուցիչների Այո, նրանք խոսել են առանց նախապայմանների։ Այո, նրանք խոսում են այդ մասին, եւ մենք այստեղ կարող ենք բնականաբար խոսել երկու սցենարի մասին, մեկը վատագույն սցենարը, ադրբեջանական կողմը պատրաստվում է պատերազմի, բայց սա չի նշանակում, որ մեր հասարակության մեջ պետք է սերմանվեն խոճապային տրամադրություններ, մենք պետք է հստակ, սառնասիրտ, կշռադատված մոտեցումներով այս սցենարը եւս ունենանք, եւ երկրորդ սցենարը ըստ իս այն է, որ Ադրբեջանը պատրաստվելով բանակցությունների այս փուլին փորձում է ունենալ ստարտային բարձր դիրքեր, բայց նման սպառնալից, նման, ասեմ այսպես, լկտի հռետորաբանություն կարծեք թե մենք չենք տեսել, ընդ որում այդ հռետորաբանությունը ստացել է բոլորովին նոր շեշտադրումներ Թուրքիայի ներգրավում, այլ պետությունների, ասեմ այսպես, լրատվամիջոցների բավական լայն օգտագործում, խոսքը գնում է նաև ապատեղեկատվության տարածման առումով, հետևաբար մենք գործ ունենք բավական կազմակերպված թշնամական գործողության հետ, որին պետք է համարժեք արձագանքել։ Համարժեք է արձագանքում Հայաստանը։ Կարծում եմ շատերը, որոնք
ի պաշտոնը պետք է զբաղվեն այս խնդիրներով, ավելի շատ կենտրոնացած են ներքաղաքական հարցերի վրա եւ նաեւ ընդդիմության հետապնդումների վրա։ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ում անդրադարձավ թուրք-ադրբեջանական հայտարարություններին, խոսելով Ադրբեջանի ռազմատենչ ռետորաբանության մասին, Արցախի հարցին անդրադարձավ, նաև Թուրքիային անդրադարձավ, նշելով, որ Թուրքիան անվտանգության սպառնալիք է Հայաստանի եւ տարածաշրջանի համար։ Նիկոլ Փաշինյանի այս կոշտ արձագանքը կարող է իրավիճակը փոխել, թե ոչ։ Արձագանքը ես կոշտ չեմ գնահատի, արձագանքը ըստ էության կարող է ունենալ նաև որոշակի խոցելի կետեր, մասնավորապես միգուցե կարելի էր ավելի հստակ խոսել Արցախի ինքնորոշման ճանաչման, միջազգային ճանաչման մասին, այսինքն Արցախի իր ինքնորոշման գործընթացը ըստ էության ավարտին է հասցրել եւ մենք պետք է աշխատենք այդ ճանաչման ուղղությամբ, բայց այս հարցի ավելի նեղ մասնագետներ կան, որոնք կարող են ավելի բովանդակալից անդրադառնալ խնդրին։ Ընդհանուր առմամբ, եթե գնահատենք այդ ելույթի զանազան տարրերը, ապա ակնհայտ է, որ ելույթը ինչ որ առումով մենք պետք է նաև որոշակի օբյեկտիվություն դրսևորենք, տարբերվում էր նախորդ ավելի լղոզված ելույթներից, եւ այս իմաստով կարծես թե լուրջ դերակատարություն ունեն նաև Հայաստանի ներսում գործող քաղաքական ուժերը, ազգային դաշտի քաղաքական ուժերը, որոնց ճնշման արդյունքում էլ որոշակիորեն փոխվում է նաև արտաքին քաղաքական ռետորաբանությունը։ Հայաստանի անկախության օրվան նվիրված Իրանի շնորհավորանքը մի քանի օր ուշացումով եղավ, շատերը խոսում էին հայ-իրանական հարաբերություններում առկա խնդիրների մասին, այդ մասին նաև դուք եք խոսել եւ նաև ասել եք, որ կլինի Իրանի շնորհավորանք եւ եղավ։ Դուք միջամտություն ունեցել եք եւ այս ուշացմամբ Իրանը ինչ մեսիջներ էր հղում։ Պատասխանում այսպես, շատ դեպքերում պետական պատկան մարմինների թերի գործունեության կամ անգործության պայմաններում աշխատում են ժողովրդական դիվանագիտության, հանրային դիվանագիտության խողովակները, եւ դա լավ է, բայց պետք է մի բանի նկատի ունենալ, որևէ կերպ այս հանրային դիվանագիտության խողովակները չեն կարող փոխարինել պատկան մարմինների գործառույթներին եւ պատկան մարմինների ունեցած հնարավորություններից զուրկ են բազմաթիվ հնարավորություններից։ Հետեւաբար հույսը դնել մշտապես հենց այս խողովակների վրա կարծում եմ սխալ կլինի եւ պետք է պատկան մարմինները իրականացնեն իրենց գործառութային պարտականությունները հատկապես կապված մեր հարևան եւ մեր դաշնակից պետությունների հետ հարաբերությունների զարգացմանը։ Գիտեք, որ Իրանը աշխարհաքաղաքական համատեքստում Հայաստանի անվտանգության կարևորագույն բաղադրիչներից մեկն է ապահովում ըստ էության ելքը դեպի մերձավոր արևելյան տարածաշրջան, դեպի Պարսից ծոցի տարածաշրջան, դեպի հեռավոր արևելք, դեպի Հնդկաստան, եւ բացի այդ Իրանը ունի չափազանց կարևոր նշանակություն Արցախյան հակամարտության համատեքստում, եթե դիցուք միայն գնահատենք աշխարհագրությունը, ապա Իրանը միակ եւ բացառիկ պետությունն է, որը սահմանակից է հակամարտության կողմերին, Արցախին եւ Ադրբեջանական Հանրապետությանը եւ նաեւ Հայաստանի Հանրապետությանը, ընդ որում Ադրբեջանի պարագայում նաեւ երկու հատվածներով, Նախիջևանյան հատվածով եւ այսպես կոչված մայրցամաքային հատվածով, իսկ Նախիջևանի խնդիրը վերջին շրջանում շատ հրատապ է դարձել, այս հարցում իրանցիների մոտեցումները նույնպես չափազանց հետաքրքիր են, հետեւաբար այս ուղղությամբ աշխատանքները պետք է ակտիվանան, այլ ոչ թե լրացուցիչ խոչընդոտներ ստեղծվեն այս հարաբերություններում, ստեղծի որոշակի անվստահության մթնոլորտ, իրականացվեն գործողություններ, որոնց ռիսկերը եւ որոնց արդյունքում ի հայտ եկող մարտահրավերները ճշգրտորեն հաշվարկված չեն։ Առարկայական կխոսեք, պարոն Օսկանյան։ Կոնկրետ գիտեք հայ-իրանական հարաբերություններում մենք ունեցանք որոշակի խնդիրներ երկու դրվագների հետ կապված, մեկը Բոլթոնի այցն էր Հայաստան եւ այստեղից հակաիրանական բնույթի հայտարարությունները, այդ հայտարարությունները մշտապես հնչում են Միացյալ Նահանգներից, բայց դա տեղի ունեցավ Հայաստանի տարածքից, ինչը կարծում եմ զգալիորեն ազդեց հայ-իրանական հարաբերություններում վստահության մթնոլորտի թուլացման վրա։ Երկրորդ գործողությունը Իսրայելում Հայաստանի Հանրապետության դեսպանության բացումն էր։ Իրանական կողմը պնդում է, որ իր հետ համաձայնեցում, իր հետ ներդաշնակեցում, իր հետ աշխատանքներ, համարժեք բացատրական աշխատանքներ չեն տարվել եւ սա նույնպես բերեց որոշակի խոչընդոտների ի հայտ գալուն։ Ստեղծվեց մի իրավիճակ, երբ վերջին տարիներին, ես չեմ հիշում նման դեպք, տեղի ունեցավ նույնիսկ որոշակի ճակերտավոր հակամարտություն քարոզչական տիրույթում, երբ իրանական մամուլում հայտնվեցին հակահայկական նյութեր, այստեղից հնչեցին պատասխաններ եւ այս ամենը ամենևին սազական չէ երկու պետություններից բարոյական տիրույթում, բայց չափազանց ոչ դուրեկան է
եթե հաշվի առնենք իմ նշած կարևոր դերակատարությունը, որը ունի այս տարածաշրջանում եւ Հայաստանի անվտանգային շահերի մի հատվածը ապահովելու գործում։ Հաշվի առնելով այս առկա խնդիրները, Ադրբեջանի հնարավոր ռազմական գործողությունների դեպքում ինչ դիրքորոշում կորդեգրի Իրանը։ Իրականության մեջ իրանական դիրքորոշումները չեն փոխվել, իրանցիները համարում են, որ Արցախը իրանական սահմանը, հայ-իրանական սահմանի այդ կարևորագույն հատվածը չպետք է երբևիցե փոփոխվի հօգուտ Ադրբեջանի, բայց թշնամական կողմը նաև Իրանի ներսում է աշխատանքներ իրականացնում։ Եթե դուք դիտարկեք Ադրբեջանի գործողությունների տիրույթը, ապա կտեսնեք, որ զգալի ակտիվություն է նկատվում Իրանում, ադրբեջանական զգալի ակտիվություն Իրանում, բոլորովին վերջերս տեսակ Վրաստանում նման ակտիվություն կար, ըստ էության, եթե Իրանում Ադրբեջանը գոնե չունի տնտեսական ազդեցության լծակներ, ապա Վրաստանում այդ ազդեցության լծակները առկա են եւ այնտեղ էլ գործում է թուրք-ադրբեջանական դաշինք, Վրաստանի տարածքում էլ գործում է հակահայկական թուրք-ադրբեջանական դաշինք, Ադրբեջանը աշխատում է ռուսալեզու քարոզչական տիրույթում, նույնիսկ ապատեղեկատվություն է տարածում ռուսալեզու քարոզչական տիրույթում Քրդստանի բանվորական կուսակցության զինված ջոկատների իբր արկայության մասին հակամարտության գոտում, ընդ որում դա ներկայացնում է որպես պրոամերիկյան ուժերի ներթափանցում տարածաշրջան, որովհետև գիտեք Սիրիայի հյուսիսում այդ ջոկատները համարվում են պրոամերիկյան ուժեր։ Հետևաբար խփում է մի քանի թիրախների եւ այս համատեքստում իրավիճակը պետք է հստակորեն կառավարվի թե քարոզչական տիրույթում, թե որոշում կայացնելու տիրույթում, թե ռիսկերը հստակ գնահատելու եւ արձագանքելու տիրույթում։ Ես էլի եմ ասել, մեր բանակը օրինակելի է գործում եւ շատ պատկան կառույցներ պետք է օրինակ վերցնեն հենց բանակի գործողություններից, բայց բանակը ունի սահմանափակ գործառույթ, ռազմական տիրույթը եւ որոշ այլ տիրույթներ։ Պարոն Ոսկանյան, դուք ասացիք, որ Իսրայելում դեսպանատան բացումը խոչընդոտ է հանդիսանում հայ-իրանական հարաբերություններում, քանի որ համապատասխան բացատրական աշխատանք չի տարվում։ Այսինքն Ադրբեջանը տանում է այդ բացատրական աշխատանքը Իրանում, թե ինչու են այդպես սերտ համագործակցում Իսրայելի հետ։ Տեսեք, մենք պետք է հստակ գնահատենք նաեւ իրավիճակների տարբերությունը։ Ինչ են ձգտում իրանցիները Հայաստանի հետ հարաբերությունների համատեքստում եւ ինչ են ձգտում Ադրբեջանի հետ հարաբերությունների համատեքստում։ Ադրբեջանում շիայադավան բնակչություն է եւ այնտեղ իրանցիները ունեն աջակիցների հսկայական բանակ, բավական բազմամարդ բանակ իրանամետ ուժերի շիայական հիմնականում կրոնական գաղափարախոսություն դավանող ուժերի քաղաքական շիայականություն, քաղաքական իսլամ դավանող ուժերի եւ իրանցիները իրենց երկարաժամկետ քաղաքականությունը Ադրբեջանում ծրագրում են այս երկրի ներսում պրոիրանական, իրանամետ իշխանական վարչակարգի ստեղծմանը կամ այլ ստեղծմամբ կամ այլ խոսքերով Ադրբեջանը Իրանի շարունակություն դարձնելու համատեքստում։ Հայաստանի պարագայում բնականաբար իրավիճակը տարբեր է։ Հայաստանը մահմեդական երկիր չէ, քրիստոնեական երկիր է եւ այստեղի հետ աշխատանքը բոլորովին տարբեր է։ Եթե Ադրբեջանի պարագայում իրանցիները համարում են, որ իսրայելական ազդեցությունը կարող են զսպել, իսկ այդ ազդեցությունը Ադրբեջանի ներսում հսկայական է սեփական շիայական, ասեմ այսպես, հավատարիմ աջակիցների բանակ ունենալով, ապա Հայաստանի պարագայում իրանցիները ունեն վախեր, որ այդ ազդեցությունը, եթե դա լինի հակաիրանական, զսպելը անհնարին կլինի։ Հետևաբար պետք է հստակ արձանագրվեր իրանական կողմի հետ հարաբերություններում, որ Հայաստանը նման հարաբերություններով չի պատրաստվում հեռանկարում այստեղ ունենալ Իսրայելը որպես հակաիրանական գործողություններ ծրագրող պետություն եւ նաեւ այդ բացատրությունները կամ ասեմ այսպես այդ բացատրական աշխատանքը պետք է իրականացվի համապատասխան ժամանակահատվածում, գործողության համար էլ ժամանակահատվածը շատ կարեւոր է։ Տեսեք, սկզբում գնում է տեղեկատվություն, որ Գյումրիում է բացվում ազատ տնտեսական գոտի, իդեպ ինչ եղավ այդ ազատ տնտեսական գոտին, հետաքրքիր կլիներ իմանալ, որտեղ կարծեք թե իսրայելական, ասեմ այսպես, ներկայություն պետք է լիներ, մյուս կողմից Մեղրի ազատ տնտեսական գոտին չի աշխատում ընդհանրապես, չի խոսվում որևէ կերպ հյուսիս-հարավ ավտոմայրուղու հեռանկարի մասին, խոսվում է կոռուպցիոն գործակների մասին, բայց չի խոսվում հեռանկարի մասին։ Ընդհանրապես օրակարգից դուրս է եկել, նույնիսկ քարոզչական օրակարգից Հայաստան-Իրան երկաթուղին, իրանցիները պետականության հնագույն ավանդույթ ունեցող ժողովուրդ են։ Եվ եթե այս փաստերի մի մասը կարող է
Հայաստանում դիտարկվել եւ կարող է իրականության մեջ հենց այդպես էլ լինել փնթի աշխատանքի արդյունք, ապա իրանցիները համադրում են այս մանր պատառիկները եւ ստանում են պատկեր, որը, ասեմ այսպես, անհանգստացնում է նրանց։ Հետեւաբար, առաջին տիրույթում մենք պետք է աշխատենք, մենք պետք է ի վերջո այդ հյուսիս-հարավ ավտոմայրուղին կառուցենք, դրա վերաբերյալ քննարկում կա Հայաստանում, թե չկա։ Արդյոք մենք դա կառուցելու ենք, թե չենք կառուցելու։ Արդյոք մենք պատրաստվում ենք մեղրի ազատ տնտեսական գոտին ի վերջո գործարկել, թե պատրաստվում ենք տեղեկատվական դաշտում փոթորիկ առաջացնել զանազան կոռուպցիոն գործարքների վերաբերյալ տեղեկատվական արտահոսքերով կամ տեղեկատվության տարածմամբ։ Հետևաբար այս ամենը պետք է հստակորեն քննարկել։ Իրանական կողմում էլ խնդիրներ կան, այնպես չէ, որ խնդիրները կապված են բացառապես հայկական կողմի հետ։ Գիտեք, Իրանը գտնվում է պատժամիջոցների տակ որոշ ծրագրերի պարագայում։ Իրանական ֆինանսավորում պետք է լիներ այդ ֆինանսավորման հետ կապված խնդիրներ կան, բայց դրանք էլ լուծելի հարցեր են։ Իրանի հետ աշխատանքը պահանջում է տքնաջան, օրնիբուն եւ ինչպես ասում են, կաշվից դուրս գալով գործելու տրամաբանություն։ Հակառակ պարագայում արդյունքները կարող են չլինել այնպիսին, ինչպիսին մենք սպասում ենք։ Հայրենիք կուսակցությունը այս խնդիրների լուծումը ունի։ Բնականաբար ցանկացած կուսակցություն ունի համապատասխան աշխատանքային թիմեր, որոնք անդրադառնում են զանազան խնդիրներին եւ Փառք Աստծո, մեր կուսակցությունը համալրված է լավագույն մասնագետներով, մարդկանցով, որոնք կայացած են ոչ միայն մասնագիտական ոլորտում, այլ նաեւ կյանքի ասպարեզում։ Հետևաբար այս իմաստով մենք խնդիրներ չունենք, մենք առաջարկելու ենք Հայաստանի տեսլականը։ Այսինքն հստակ տեսլական, ոչ թե հեղուկ մի ծրագիր, որտեղ գործողությունների հատվածը, ասեմ այսպես, լղոզված է։ Վեհ խոսքեր կան, վեհ բացատրություններ կան, բայց գործողությունների հատվածը լղոզված է, այլ հստակ ճանապարհային քարտեզ Հայաստանի առջև ծառացած տարատեսակ բազմազան խնդիրները լուծելու համար եւ Հայաստանի ներսում արկա խնդիրները լուծելու համար։ Ձեր կարծիքով հանրությունը գնում է գաղափարների հետևից, թե պոպուլիստական ելույթների։ Ընդհանուր առմամբ հանրությունը, ասեմ այսպես, դժվար է գնահատել, թե հանրության որ հատվածն է գնում գաղափարների հետևից, որ հատվածը ամբողջահաճո խոստումների հետևից։ Բնականաբար մի խոշոր հատված կա, որին դուր է գալիս ամբողջահաճո խոստումները կամ որոնք սիրում են քաղաքական գործիչներին ականջով։ Ընդհանրապես քաղաքական գործիչներին սիրելը դա կեղծ կատեգորիայի քաղաքական գործիչներին պետք է գնահատել նրանց իրականացրած աշխատանքի արդյունքում, բայց ամեն դեպքում, գիտեք, պոպուլիզմը այսօրվա աշխարհի համար դարձել է մարտահրավեր եւ դա Հայաստանի ներսում էլ լուրջ մարտահրավեր է։ Մենք պետք է աշխատենք մեր հասարակության հետ, որպեսզի հասարակության տարբեր խավեր փորձեն գնահատել ծրագրերը, փորձեն գնահատել տարվող աշխատանքները եւ տարվելիք աշխատանքները, այլ ոչ թե հավատան սին խոստումներին, անիրականանալի խոստումներին եւ ի վերջո այդ հասարակությանը չպետք է դնել, ասեմ այսպես, անկիրթ, անդաստիարակ, անհասկացող ինչ-որ զանգվածի տեղ, որին կարելի է պարբերական մանիպուլյացիաների ենթարկել, մեքենայություններով զբաղվել այդ հասարակության հետ։ Հետևաբար աշխատելու շատ խնդիրներ կան, շատ լայն տիրույթ կա եւ կարծում եմ ամենակարևոր խնդիրը, որը այսօր Հայաստանում պետք է արծարծվի, նաեւ ներքաղաքական տիրույթում, Հայաստանի ապագա իշխանությունը պետք է լինի արժանիների իշխանություն։ Մերիտոկրատիա պետք է լինի։ Այո, մարդկանց իշխանություն, որոնք իրենց ոլորտում լավագույններն են, որոնք իրենց ոլորտում հասել են լավագույն արդյունքների, որոնք ունեն նաեւ անբասիր կերպար ընկալումներ հասարակության մեջ եւ սա պետք է լինի մեր տեսլականը, սա պետք է լինի այն նպատակը, այն հիմնական թիրախը, որին մենք պետք է հասնենք։ Հակառակ պարագայում մենք ունենանք պարբերաբար դժվարություններ։ Նույն իշխանությունները փորձում են ամեն կերպ Արթուր Վանեցյանի այսպես անունը սևացնել, ասում են, որ նախկինում մեզ մոտ էր, մեր թիմում էր, հետո դավաճանեց։ Արթուր Վանեցյանը ծառայել է Հայաստանի Հանրապետությանը եւ իր ծառայությունը իրականացրել է բարձր մակարդակով եւ պատվով։ Հետևաբար նման անլուրջ խոսակցությունների ես չէի ուզենա ընդհանրապես անդրադառնալ։ Անլրջությունը հասնում է այնտեղ, որ ինչ որ տարօրինակ մեղմ ասած կայքի տեղեկատվությունը սկսվում է գնահատվել որպես
իրական տեղեկատվություն, այնինչ հենց նույն կայքում նշվում է, որ կայքը պատասխանատվություն չի կրում Դոսիեի հայտնի պատմություն։ Ածն զբաղվում է դրանով, հայտարարել են։ Դա անլուրջ է եւ ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես շատ դեպքերում չպետք է անդրադառնանք անլուրջ գործընթացներին, այն գործընթացներին, որոնցում փորձ է կատարում շեղել մեր հասարակությանը իր ունեցած հիմնական խնդիրներից եւ նպատակներից։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ 168 TV եթերում ռիվյուներ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։